Ուրա աջակցություն եք ընտրում այստեղ։ Ես աջակցություն ունեմ, ինչպես դուք նշեցիք, հասարակության, լրագրողների, մարդկանց եւ շատ լավ մարդկանց կողմից։ Այստեղ ես գալիս եմ աշխատանքի, աջակցությունը դրսում է փողոցում մարդկանց մեջ։ Պարոն Անդրեսին, հայտնի է, որ դուք բավական լավ հարաբերություն ունեք Գրիգոր Մինասյանի հետ, բայց համուն է սկսել գրել, որ ձեր հանդեպ այսպես հարցակումը տեղավորվում էր Միքայել Մինասյանի եւ եղբոր կեղծ հակամարտության դաշտում։ Ուրեմն ասեմ, որ ես երբեք չեմ թաքցրել, որ Գրիգոր Մինասյանը իմ ընկերն է եւ աղեմի ընկերը, ինչ վերաբերում է մնացած անձնական այլ մարդկանց անձնական հարաբերությունին, ես կորեկ չեմ համարում որևէ մեկնաբանություն տալ այդ կապին։ Ասում են նաեւ դա պայմանավորված էր ձեր եւ գլխավոր դատախազի միջև հակասություններով, եւ մամուլը գրում է, որ պարոն Ֆարմանյանը կարծես թե հնչեցնում էր գլխավոր դատախազի քննադատությունը ձեր հասցեին։ Ինչ կասեք այս կապակցությամբ։ Ես կարող եմ ասել, որ գլխավոր դատախազի հետ ունեցել եմ բազմաթիվ կոնֆլիկտներ, բայց Գևորգ Կոստանյանը ունի այնպիսի բարոյական նկարագիր եւ այնպիսի անձնավորություն է, որ նա եթե խնդիրներ է ունենում, դա երբեք չի անում կեղտոտ, թաքնված, կեղծ պատվերների ճանապարհով։ Նա ունի այն ուժը եւ կարողությունը եւ մարդկային արժանիքները, որպեսզի իր խնդիրները բարձրաձայնի անձամբ եւ ինքնուրույն ոտքն եք դուք դրել։ Ես ասեցի, որ կա այդ մարդը, ես գիտեմ այդ մարդուն, բայց չեմ հնչեցնի նրա անունը։ Արդյոք Միքայել Մինասյան։ Ես չեմ հնչեցնի նրա անունը, այս պահին համարում եմ դա ոչ նպատակահարմար, սակայն նաեւ կարող եմ ասել, որ ես ներում եմ Ֆարմանյանին, անկեղծորեն եմ ներում իր այդ դրսևորումը, ես դեռ բարկացած եմ նրա անմիջական ղեկավարի վրա եւ համարում եմ սա վերջին իմ պատասխան այս խնդրին, այս պայի դրությամբ, եւ ես հուսով եմ, որ նրա անմիջական ղեկավարը այլևս սխալ ուղու վրա չի դնի Ֆարմանյանի եւ որևէ այլ անձի։ Ես ասում եմ, ես կարծում եմ, որ Ֆարմանյանի եւ Հայաստանի Հանրապետության նախագահի միջև մեծ հեռավոր ճանապարհ կա եւ այնտեղ նրա կալիբրը շատ հեռու է Հանրապետության նախագահի մոտ լինելու եւ նրա ենթական լինելու։ Դուք կարծում եք Ֆարմանյանը պատվեր է կատարում մեղադրանք հնչեցնելով ձեր նկատմամբ։ Ես կարծում եմ մեղադրանք եւ քննադատություն հնչեցնել ինքնին պատվեր չի որևէ դեպքում, բայց նման դրսևորումներ ունենալը դա նույնիսկ մեղադրանք կամ քննադատություն չէ, դա ուղղակի դրսևորում էր։ Դա պատվեր էր։ Ես համոզված եմ, որ դա պատվեր էր, ունեմ դրա համար հիմքեր, եւ եթե կարիքը լինի, ես նաեւ կհրապարակեմ այդ հիմքերը։